Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր մենք կանդրադառնանք մեր երկրում թերևս ամենահայտնի եւ մեծ massայականություն վայելող ավտոսիրողների մարզական ակումբի STR-ին։ Բոլորովին վերջերս այս հասարակական կազմակերպությունը բավական մեծ շուկով նշեց իր գործունեության տասնամյակը։ Այդ կապակցությամբ դեկտեմբերի 14-ին Մայրաքաղաքի կենտրոնում Հանրապետության հրապարակում հավաքվել էին մի քանի տասնյակ սկսնակ եւ արդեն կայացած ավտոմարզիկներ իրենց սեփական սպորտային ավտոմեքենաներով։ Այստեղ էին 2013 մարզական տարվա ընթացքում ակումբի կողմից կազմակերպված բազմաթիվ միջոցառումների գրեթե բոլոր մասնակիցները, ինչպես նաև STR ակումբի 10 տարվա պատմության հետ անմիջական առնչություն ունեցող շատ մարդիկ։ Միջոցառումն իր մասնակցությամբ պատվեց նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Նա անձամբ մոտեցավ և ստուգեց գրեթե բոլոր մեքենաները և արդյունքում սեփական փորձարկման համար ընտրեց մրցարշավորդ Էդվարդ Զարգարյանի սպորտային Mitsubishi Lancer-ը։ Ցուցադրական ելույթներից հետո միջոցառման մասնակիցներն ու հյուրերը ուղևորվեցին Հայաստանի երիտասարդական հիմնադրամ, ուր ըստ նախապես հայտարարված ծրագրի պետք է շարունակվեր STR ակումբի տասնամյակին նվիրված տոնական հանդիսությունը, ինչպես նաև 2013 թվականի արդյունքների ամփոփումն ու տարեվերջյան հանդիսավոր մրցանակաբաշխությունը։ Միջոցառման ընթացքում ցուցադրվեց կարճամետրաժ տեսանյութ, որը ներկայացնում է STR ակումբի հիմնադրման անցած ուղու և ծավալած աշխատանքների հակիրճ պատմությունը։ Նստած ես հեքին, նայում ես հորիզոնին, աչի ձախից, բազում մարդիկ, կարծես սպասում են հաղթանակի։ STR-ը 10 տարեկան է։ 3, 2, 1, go! Մոտալ դե դեպքով, Մոտալ դե դեպքով, Շատ վարորդներ, որոնք հնարավորություն ունեին ձեռք բերել ավտոմեքենաներ, պարզապես սկսում են մրցել մայրաքաղաքի փողոցներում։ Եվ քանի որ դա ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտում էր, ապա այդ ամենը տեղի էր ունենում հիմնականում գիշերային ժամերին։ Ժամանակի ընթացքում այս անօրինական մրցումները սկսեցին կրել զանգվածային բնույթ, և 2001-ից 2002 թվականներին Հայաստանում նման սթրիթ ռեյսինգի փողոցային ավտոմրցումների մասնակիցներն արդեն բավականին շատ էին։ Այս անօրինական միջոցառումները կարգավորելու առաջին փորձերն արեցին մի խումբ տղաներ, որոնք համախմբվելով ստեղծեցին մրցարշավային թիմ, որը կոչվեց Street Racing կամ կրճատ STR։ Այս թիմի կազմում մրցում էր մոտ 30 վարորդ։ Նրանց բոլորին համախմբում էր մեկ նպատակ՝ կազմակերպել անվտանգ և կարգապահ ավտոմրցություն, որը կկրեր նաև ուսուցողական բնույթ։ 2005 թվականին STR ակումբին հաջողվում է պաշտոնական թույլտվություն ստանալ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբից, որպեսզի նոր Հաճեն քաղաքի պահեստային օդանավակայանի տարածքում պարբերաբար անցկացվեն drag racing-ի մրցումներ։ Այս որոշումը ճակատագրական էր, քանի որ հետագա մի քանի տարիների ընթացքում բոլոր նման մրցություններն անց էին կացվում հենց այստեղ։ Նոր Հաճնի օդանավակայանի թռիչքային գոտու տարածքում գնված պայմանական մրցուղին հիմք դրեց նոր սերնդի հայկական ավտոսպորտի առաջին աստղերի իհայտ գալուն, ինչպես օրինակ Գոր Հակոբյանն իր լեգենդար Honda Civic-ով։ Այս տարաբնույթ մրցումները սկսում են սիստեմատիկ բնույթ կրել, և արդեն 2007 թվականին STR-ի կազմակերպած հերթական drag racing-ի մրցություններից մեկին Հայաստանը հյուրընկալում է Հարևան Վրաստանի մրցարշավորդներին, ինչպես ասում են, փորձի փոխանակության նպատակով։ 2007 թվականը նշանավորվում է նաև նրանով, որ այդ տարի ակումբի անդամ է դառնում STR-ի այսօրվա նախագահ Արսեն Մանուկյանը,
որն էլ ավելի ակտիվ գործունեություն է սկսում ծավալել 2009 թվականից, եւ 2009-ի հունիսին առաջին անգամ Հայաստանում STR ակումբի կողմից կազմակերպվեց Street Slalom կամ արագընթաց ձևավոր վարման բաց առաջնություն։ Այս մրցության տեսակը նորություն է հայ ավտոսիրողների համար, ուստի միանգամից մեծ հետաքրքրություն առաջացրեց վարորդների շրջանում, հավաքելով մեծ թվով մասնակիցներ։ 2010 թվական ակումբի ղեկավարությունը բազմաթիվ հանդիսատեսների եւ երկրպագուների խնդրանքով որոշում է կայացնում բոլոր հիմնական միջոցառումներն անցկացնել Երևան քաղաքի սահմաններում։ Երևանի Էրեբունի վարչական շրջանի ղեկավար Արմեն Հարությունյանի նախաձեռնությամբ Արցախի փողոցի տարածքում Էրեբունի Երևան տոնակատարությունների շրջանակներում STR ակումբին հաջողվում է կազմակերպել Drift Show։ Նույն թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության տարեդարձի կապակցությամբ STR-ցիները կրկին էքստրիմով լի նվեր էին պատրաստել երևանցիներին։ Հրազդան մարզադաշտին հարակից հրապարակում կազմակերպվել էր մեծամասշտաբ Street Slalom-ի եւ Drift-ի բաց առաջնություններ։ Միջոցառումը լայնորեն լուսաբանվեց տարբեր ԶԼՄ-ների կողմից եւ մեծ արձագանք գտավ երիտասարդ ավտոսիրողների եւ վարորդների շրջանում։ 2010-ի նոյեմբերին ակումբի գործունեությանը ծանոթացավ նաև միջազգային ավտոմոբիլային ֆեդերացիայի պատվիրակությունը, որը մեր հանրապետություն էր ժամանել Հայաստանի ավտոֆեդերացիայի հրավերով ճանապարհատրանսպորտային անվտանգության գծով սեմինարներ անցկացնելու նպատակով։ Իսկ միջազգային ավտոմոբիլային ֆեդերացիա հիմնադրամի գլխավոր տնօրեն Դեյվիդ Ուարդը եւ Ֆորմուլա 1-ի մրցարշավորդ Ալեքսանդր Վյուրցը բարձր գնահատեցին STR-ի կողմից իրականացվող միջոցառումների մակարդակը, մեկ անգամ եւս անդրադառնալով Հայաստանում ճանապարհային անվտանգության հիմնախնդրին։ 2011 թվականին STR ակումբը իր ամբողջ կազմով մասնակցել է Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի եւ No Limit ակումբի կողմից համատեղ կազմակերպված Հայաստանի առաջին պաշտոնական drag racing-ի առաջնությանը։ Մրցավազքը բաղկացած էր 5 փուլից եւ մեկնարկեց տարեսկզբին։ Դասակարգված ավտոմեքենաների բոլոր 5 կատեգորիաներում էլ մասնակցել են STR-ի ներկայացուցիչները։ 2011-ին լայնամասշտաբ կերպով կազմակերպվեց նաև Drift King 2011 մրցույթը։ Կողասահքի վարպետների համար նախատեսված այս բաց առաջնությանը կարող էր մասնակցել յուրաքանչյուրը։ Նշենք նաև, որ 2011 թվականին սկիզբ դրվեց նաև STR ակումբի եւ Autodrive, իսկ ավելի ուշ նաև Drive News հաղորդաշարերի հետագա սերտ համագործակցությանը, ինչը եւս մի կարևոր քայլ էր հայկական ավտոսպորտի զարգացման եւ massայականացման գործում։ Jim Johnson, this bad boy, yeah. Let's go. Drift King 2011 առաջնության նկարահանման և հեռարձակման բացառիկ իրավունքը պատկանում էր հենց Autodrive հաղորդաշարին, և դա պատահական չէր։ Ստաթերով ողջունենք մեր օպերատորին, որը որ իր կյանքը ռիսկի դիմելով նկարում է վտանգավոր պահերը, որ վանը դուք տեսնաք վաճույք ստանաք։ Բարձր պրոֆեսիոնալիզմով առանձնացող այս նորաստեղծ հաղորդաշարի անձնակազմը երբեք ջանք չի խնայել ցանկացած միջոցառման լուսաբանումը իրականացնել բարձր տեխնիկական հագեցվածությամբ, տեսախցիկների առատությամբ և օպերատորների պրոֆեսիոնալ աշխատանքով։ Ինչպես հանրահայտ ֆիլմում է ասվում, մենք հրաշագործ չենք, մենք միայն սովորում ենք հրաշքներ գործել։ Դե Autodrive-ի մասին ինչ ասեմ, Autodrive-ը հզոր է, Autodrive-ը շնորհակալ ենք։ STR ակումբի 2011-ի մրցությունների շրջանը սահմանափակվեց արագընթաց ձևավոր վարման հերթական առաջնությամբ։ Այս անգամ միջոցառումը նվիրված էր ԽՍՀՄ հանրահայտ և տաղանդաշատ մրցարշավորդ Արամ Թոխատյանի հիշատակի։ I'm making hot, friction turns the fire.
Ակումբի կազմակերպիչները ուշադրության էին արժանացրել հայկական ավտոսպորտի պատմության ամենապատվավոր էջերից մեկը։ Միջոցառումը անցկացվեց Արցախի փողոցում, մոտ 200 մետր երկարությամբ արգելափակված հատվածում։ Հատկանշական է, որ մասնակիցների թիվը գերազանցեց 3 տասնյակը։ Ակումբի կողմից խաղարկվեց նաև բավական խոշոր մրցանակային ֆոնդ, որը սահմանվել էր Թոխատյանների ընտանիքի կողմից, եւ կրկին միջոցառումից ստացված ամբողջ հասույթը փոխանցվեց Երևանի Էրեբունի վարչական շրջանի մանկապարտեզների բարեկարգմանը։ 2012-ի սկզբին նորաստեղծ Ադրենալին Էքստրեմալ Սպորտաձևերի Ֆեդերացիայի կողմից Գուգարքում կազմակերպվեց Extreme Fest 2012 Էքստրեմալ Սպորտաձևերի փառատոն, որի շրջանակներում տեղի ունեցան մի շարք միջոցառումներ, այդ թվում օֆ-ռոդ մրցություն։ Միջոցառման շրջանակներում STR ակումբը նույնպես իր մասնակցությունը ցուցաբերեց եւ կազմակերպեց drag racing-ի եւ drift-ի բաց առաջնություն։ Հայաստանի ճանապարհատրանսպորտային պատահարների մեծ մասում իրենց զգալի դերակատարումն ունեն տաքսիները։ Եվ մինչ շատերը խոսում են իրավիճակը շտկելու մասին եւ միջոցներ որոնում, Հայաստանում STR ակումբը գործում է։ Ակումբի նախաձեռնությամբ Հայաստանում առաջին անգամ անցկացվեց Երևանյան տաքսի ձևավոր վարման մրցությունը, հենց հիշյալ խնդրին օգտակար լինելու նպատակով։ Մրցությանը մասնակցեցին 12 մեքենա 12 տարբեր տաքսի ծառայություններից։ Մրցության ընթացքում վարորդները պետք է ոչ միայն արագ, այլև անթերի անցնային մրցուղին։ Առանձնահատուկ հիշատակման է արժանի ավտոդրայվ հաղորդաշարի նախաձեռնությամբ եւ ակումբի անմիջական օժանդակությամբ կազմակերպած փոքրիկ վարորդ 2012 մրցությունը։ Մանկական այս առաջին ավտոմրցությունը նվիրված էր երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Մասնակցում էին 3-ից 6 տարեկան բոլոր այն երեխաները, ովքեր կարող էին վարել իրենց մանկական փոխադրամիջոցները։ Փոքրիկ վարորդներից պահանջվում էր անցնել ոլորաններն ու հատել վերջնագիծը հնարավորինս արագ։ Միջոցառումը մեծ ուրախություն պարգևեց ոչ միայն երեխաներին եւ նրանց ծնողներին, այլև հեռուստադիտողներին։ Բավական մեծ արձագանք ստացավ հանրության լայն շերտերի կողմից եւ շարունակական բնույթ կրեց։ 2012-ի մայիսին տեղի ունեցավ եւս մեկ խոշոր իրադարձություն։ Ադրենալին Էքստրեմալ Սպորտաձևերի Ֆեդերացիայի կողմից եւ STR ակումբի անմիջական մասնակցությամբ կազմակերպվեց Big Race 2012 drag racing-ի մրցությունը։ Այս մրցությանը մասնակցում էին մարզիկներ Հայաստանից, Վրաստանից, Իրանից, Ուկրաինայից եւ Բելգիայից։ 2012-ի հոկտեմբերի 28-ին Երևանի Նուբարաշենի հրաձգարանի տարածքում հատուկ պատրաստված օղակաձև մրցուղում Էքստրեմալ Սպորտի Ադրենալին Ֆեդերացիան եւ STR Սպորտային ակումբն անցկացրեցին B-Cross 2012 ավտոքրոսի հանրապետական մրցույթ։ Մրցությունից առաջ ակումբը կազմակերպել էր նաև վարորդական փորձնական պարապմունքներ։ 2012-ին առաջին անգամ իր պատմության մեջ STR ակումբը կազմակերպեց Բարձունքի հաղթարում կոչվող լեռնային ավտոմրցավազքը։ Այս մրցությունը կոչվեց Mini Rally, իսկ կազմակերպչական գործում STR ակումբին օժանդակեցին 555 սպորտային ակումբը, Subaru Club-ը եւ Arvicon ակումբը։ Այս ամենն անցկացվեց Nakoil ընկերության գլխավոր հովանավորությամբ։ Մրցությունը նվիրված էր հայ ազատամարտիկների հիշատակին եւ սկսվեց մասնակիցների ավտոերթով դեպի Երաբլուր։ STR-ի գավաթ քարտինգի բաց մրցություն։ Մրցությանը տրամադրվեց ընդհանուր օգտագործման կարտեր, որպեսզի այս բաց առաջնությանը կարողանան մասնակցել բոլոր ցանկացողները։ Արդյունքում ընտրվեց 24 մասնակից, այդ թվում 6 երեխա, վերջիններս մրցեցին ջունիոր գավաթի համար։
2012 սպորտային տարին եզրափակվեց ավանդական drag racing-ի բաց առաջնությամբ։ Երկու STR ակումբի գործունեությունը սկսվեց Աբովյան քաղաքում երեխաների համար կազմակերպված պարապմունքով, որի հիմնական նպատակն էր ծանոթացնել ակումբի կրտսեր սաներին սպորտային տեխնիկայի հետ։ Պարապմունքն ուներ նաև ուսուցողական բնույթ, քանի որ 6-ից 13 տարեկան երեխաներին ակումբի անդամները ծանոթացնում էին երթևեկության նշաններին և ճանապարհատրանսպորտային կանոններին։ 2013 թվականի մեծ ձեռքբերումներից էր նաև ակումբի տեխնիկական սարքավորումների նոր համալրումը։ Հովանավոր Royal Armenia ընկերության շնորհիվ հաջողվեց Միացյալ Նահանգներից ներմուծել մեկնարկի և վերջնագծի հաշվարկման թվային լազերային տվիչներ, որոնք այլևս բացառում են մրցությունների արդյունքների հաշվարկման ժամանակ մարդկային գործոնով պայմանավորված թերացումները։ Նոր համալրվածությամբ հաջողվեց անցկացնել STR-ի գավաթի 2013-ի drag racing-ի առաջնությունը, որը բաղկացած էր 5 փուլից։ Այս տարվա մրցության ընթացքում տեխնիկական ևս մեկ նոր արարություն ներմուծվեց։ Այժմ մեկնարկներն իրականացվում են թվային լուսացույցի միջոցով, որը աշխատելով լազերային համակարգի հետ միասին բացառում է կեղծ մեկնարկի հնարավորությունը։ Մենք այսօր նրանց հետ ենք, եւ դու եւ ես։ Մենք մեզ զգում ենք 11 միլիոն ու կես։ Աչքերի խորքում վառվող մի հարց։ Հայոց մեծ եղեռնի 98-ամյակի կապակցությամբ հայ ավտոսպորտի սիրահարների STR մարզական ակումբը Երևանի քաղաքապետարանի օգնությամբ ապրիլի 24-ին կազմակերպեց ավտոերթ։ Անցնելով մոտ 50 կիլոմետր, ավտոմեքենաները Երևանից հասան Խորվիրապ։ Իսկ Խոր Վիրապի վանքում կազմակերպած մոմավառությամբ հարգեցին անմեղ զոհերի հիշատակը։ Ակումբի նախագահ Արսեն Մանուկյանի հավաստմամբ այս միջոցառումը նույնպես շարունակական բնույթ է կրելու։ 2013-ի հուլիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ կազմակերպվեց հերթական փոքրիկ վարորդ 2013 ամենամյա մրցությունը։ Известно, мы народ горячий и не бросим нежностей телячьих. Но любим мы зато телячьи души. Любим бить людей, любим бить людей, любим бить людей и бить поклуши. Мы разбойники, разбойники, разбойники. Бип-бап, и мы покойники, покойники, покойники. Бип-бап, и мы покойники, покойники, покойники. Մրցության ամբողջ ընթացքը լուսաբանվել է ավտոդրայվ հաղորդաշարի կողմից, որը նաև կազմակերպիչներից մեկն էր։ Այս տարվա վերջին խոշոր միջոցառումներից է դրիֆտ ակումբային առաջնությունը 2 փուլով։ Առաջինն անց է կացվել Դավիթաշեն առաջին թաղամասի և Դավիթաշեն գյուղի միջև ընկած հրապարակում, իսկ երկրորդը Աբովյան քաղաքում։ Նշենք, որ այս խոշոր սպորտային միջոցառումը նվիրված էր մեր հայրենակից, հանրահայտ սպորտսմեն, ավտորալիի ԽՍՀՄ առաջնության քառակի չեմպիոն, համամյութենական երկու սպորտային փառատոնների և Հայաստանի ռալի առաջնությունների հաղթող Հենրիկ Զարգարյանի հիշատակին։ Դրիֆտի հետ մեկտեղ բազմահազար հանդիսատեսի դատին հանձնվեց նաև արագընթաց ձևավոր վարման բաց առաջնություն և զուգահեռ մեկնարկ, որոնց մասնակից դարձան տասնյակ վարորդներ։
Վերջին 10 տարվա ընթացքում STR-ի կատարած լայնածավալ կազմակերպչական աշխատանքների հիմնական նպատակը Հայաստանում ավտոսպորտի զարգացումն ու մասսայականացումն է եղել։ Ակումբի անդամները մեծ ուշադրություն են դարձնում նաև ապագա սպորտսմենների սերունդ կերտելու գործին, պարբերաբար մարզական պարապմունքներ անցկացնելով նրանց մասնակցությամբ։ Իրենց հերթին այդ ամենի արժանապատիվ և պրոֆեսիոնալ մեկնաբանություններով լուսաբանումն իրականացնում են Հայաստանում առաջատար ավտոմոբիլային լրատվամիջոցները, Կենտրոն հեռուստատեսության եթերով հեռարձակվող Ավտոդրայվ և Drive News հաղորդաշարերը։ Սկսվեց մրցանակաբաշխությունը 2013 թվականի STR-ի գավաթի Drag Racing-ի առաջնության 5 փուլերի արդյունքներով մրցանակային տեղերը զբաղեցրել են հետևյալ մարզիկները. Ադաս, երրորդ տեղը զբաղեցրել է Հարություն Հախվերդյանը, երկրորդ տեղում Արթուր Հարությունյանն է, պատվավոր առաջին տեղում է Ասատուր Շադանյանը։ Բ դասում մրցանակային տեղերը բաժանվել են հետևյալ կերպ. Երրորդ հորիզոնական Մարվան Զեյթուն, երկրորդ հորիզոնական Ասպուրակ Չոպիկյան, առաջին հորիզոնական Գուրգեն Բաբայան։ Ց դասի արդյունքներն են. Երրորդ տեղ Նարեկ Մանուկյան, երկրորդ տեղ Ասպուրակ Չոպիկյան, առաջին տեղ Վաղարշակ Սարգսյան։ Դ դաս Դ դասի լավագույն մասնակիցներն են. Երրորդ տեղ Արավ Արտգեսյան, երկրորդ տեղ Լևոն Սահակյան, առաջին տեղ Գառնիկ Մկրտչյան։ Եկամ բացարձակ դաս Երրորդ տեղ Տարոն Սարգսյան, երկրորդ տեղ Լևոն Սահակյան, առաջին տեղ Դավիթ Հակոբյան։ 2013 թվականի Հայաստանի դրիֆտ սպորտաձևի առաջնության հաղթողներ են ճանաչվում։ Երրորդ տեղ Էդվարդ Գևորքյան, երկրորդ տեղ Արավ Արտգեսյան, առաջին տեղ Նարեկ Սողոմոնյան։ Առաջին մրցանակակիրն արժանանում է միջազգային ավտոսպորտի ասպարեզում Հայաստանը ներկայացնող մոսկվայաբնակ ավտոմրցարշավորդ Արթուր Գորոյանի առաջին սպորտային նստարանին։ Շնորհակալության են արժանանում նաև Կենտրոն հեռուստաընկերության Ավտոդրայվ և Drive News հաղորդաշարերը, որոնք մշտապես լուսաբանել և հանրությանն են ներկայացրել STR ակումբի գործունեությունն ու նվաճումները։ Շնորհակալություն ենք այդու նարգոյել ընկերության ենք ինդեմս Սուրեն Մխիթարյանին, փոխանավորելու և ակումբի հետ լինելու համար։ Նարգոյել ընկերություն ենք Գամուն Եսամիների ներմուծմամբ և հաճախով և հանդիսանում ավտոյուղերի ամենախորշ մանրական Արևմտյանում։ Բնականաբար տրվում են 500,000 լեհապեսի առասակայական գազմանի ընկերությանը 2017 թվականին Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի հետ համատեղ միջոցառում ազդեցվելու դեպքում։ Այսպիսով STR ակումբի 2013 թվականի միջոցառումների շարքը մոտեցավ իր ավարտին։ Իր ավարտին է մոտենում նաև Ավտոդրայվի հերթական թողարկումը։ Իսկ մինչ հրաժեշտ տալը, հիշեցնենք, որ մեր հաղորդաշարի բոլոր բաց թողնված հաղորդումները կարող եք դիտել www.autodrive.am պաշտոնական կայքում։ Ցտեսություն։